Փոքրիկ առիթ կար, բայց ոչ ժամանակ կա նշելու, ոչ էլ նման առիթներ սիրում եմ։ Տղերքը մի փոքր իմպրովիզ էին արել, հաց բան էին պատրաստել։ Մեր ժամին նստեցինք հացի։ Են որ ասում են բարձրակարգ տղա, այ տենց իրական բարձրակարգ, տաղանդավոր սպա ունենք։ Մեկ էլ երգելով ներս մտավ, ու բոլորը միանգամից ոտքի կանգնեցին։ Հո ջիգյարով չեն պարում։ Ես կյանքում 3 անգամ եմ պարել, 3-ն էլ քոչարի։ Եթե Աստված նպատակս կատարի, 4-ն էլ կպարեմ, բայց էլի քոչարի։ Ուրեմն շփոթված ես անակնկալն եմ վայելում ու ականջիս կպավ երգի բառերը։ Թե որ հայ ես, հայ մնա, օտար երկիր մի գնա, հայրենիքդ մի ուրանա։ Անկեղծ չէի լսել այդ երգը, սիրտս լցվեց։ Պարեցին, վերջացրին, սպային ասեցի, արի ճակատդ համբուրեմ, Սևո ջան, այսօրվա գիշերային վազքից ազատված ես, եղբայր։ Մի հատ էլի բարձրակարգ տղա ունեմ, դիպուկահարը եւ ահա որ խելացի։ Ասաց, գիտես չէ, այս երգի երգիչը ԱՄՆ-ում է ապրում։ Սառը քրտինք տվեց վրես։ Ոնց թե ԱՄՆ-ում։ Այսինքն մեզ խրատում է եւ ամոթալի խրատ է ասում, թե որ հայ ես, հայ մնա, օտար երկիր մի գնա, բայց ինքը ԱՄՆ-ում է ապրում, հա։ Անակնկալը փչացրեցի։ Մի տեսակ ծանր լռություն տիրեց։ Այ սենց է եղել մեր հայրենասիրությունը, այ սենց են մեզ կերակրել։ Օտար երկրներում կյանք վայելել, մեր եռաբլուրի կենացն են խմել, Լաս Վեգասում ստավկա են արել եւ Արցախի բնակիչներին պայքարելու կոչ արել։ Չալաղաջ խորովածը քաշել են դեմները, սոված զինվորի կենացն են խմել։ Չգիտեմ էլ ինչի այսքանը գրեցի։ Մի խոսքով կներեք, ուղակի թեյի ժամ էր, ասեցի մի բան գրեմ։ Մենք արթնացանք, որ դուք քնեք։ Հրանտ Միքայելյան։ Թե որ հայ ես, հայ մնա, օտար երկիր մի գնա, հայրենիքդ